Ողջույն ընկերներ, ձեզ հետ է Hi-Fun TV-ն, այսօր ես ձեզ կպատմեմ կորություն ֆիլմի մասին, իսկ եթե ձեզ դուր են գալիս մեր տեսանյութերը, ապա դուք կարող եք աջակցել մեզ, լայքելով այս տեսանյութը և բաժանորդագրվելով ալիքին, դա ձեզ համար ընդամենը մի քանի վայրկյան է, սակայն մեզ համար սա հսկայական քայլ է դեպի 10,000 բաժանորդ. Ֆիլմի գործողությունները տեղի են ունենում ինչ-որ մի վայրում, որտեղ չկա ոչինչ, բացի անանցան դունդից։ Անանուն հերոսուհին արթնանում է ինչ-որ մի կորության վրա, որից նա վախենում է և փորձում է վեր կենալ, բայց դրանից սկսում է միայն ցածսահել։ Նրան հաջողվում է մնալ հարթակի վրա, թեև որքան ժամանակ նա կարող է մնալ այս վիճակում, հայտնի չէ։ Աղջկա դիմաց ճիշտ նույն ձևի կորություններ կային, մինչդեռ դրանք ուղղակի հսկայական էին, բայց հանկարծ ինչ-որ ձայն որոտաց հենց անդունդի ամենախորքից, ժամանակն անցնում էր և հերոսուհին ենթադրում է, որ ելքը շատ մոտ է, դա նշանակում է, որ պետք է շունչ քաշել և ամբողջ ուժով բարձրանալ դեպի վեր, բայց ձգված մկանները և ակնհայտ անհարմար դիրքը դանդաղեցնում են ամեն ինչ, նա փորձում է շրջվել, որից էլ ավելի է ցած իջնում, բայց հասցնում է կանգ առնել, իսկ նրա ձեռքերը ծածկվում են գուաշով և այժմ նրա բռնակցումը կորության հետ զգալիորեն կրճատվում է, սա ստիպում է նրան մաքրել իր ափերը, ինչը շատ չի օգնում նրան, հետո նա փորձում է նորովի ուժերով բարձրանալ վեր, միաժամանակ սառեցնելով ձեռքերը, ամեն ինչ շատ լավ էր ընթանում և բավականին հաջող, մինչ այն պահը, երբ նա իր առջև նկատում է նախորդ մարդու հետքերը, ինչը նշանակում է, որ նա հենց այնպես չէր հայտնվել այդտեղ, բայց ինչ եղավ նրա հետ, նա անկավ ներքև, թե կարողացավ բարձրանալ, և դա նրան ինչպես հաջողվեց, կինը նորից է սկսում կենտրոնանալ, բայց հանկարծ լսվում է մի ձայն, կարծես ինչ-որ մեկը նույն կերպ փորձում էր փրկվել, իսկ նրա դիմաց, չգիտես ինչու, հետքերը սկսում են հոսել, սրան որևէ նշանակություն չտալով, նա նորից սկսում է բարձրանալ, բայց երբ նա հայացքը թեքում է հարևան ոլորանին, այնտեղ հայտնվել էին նոր հետքեր, նա լսում է մի ձայն, կարծես ինչ-որ մեկը ընկավ ներքև, սա խրախուսում է նրան էլ ավելի ուժ խրվել դեպի վեր, սակայն ձեռքերը և ոչ ճիշտ ժամանակին սկսված անձրևը միայն դժվարացնում էր ամեն ինչ, քանի որ անձրևը խոնավացնում էր հարթակը, որի հետևանքով մնալն դրա վրա գրեթե անհնար էր դառնում, և նա սկսում էր աստիճանաբար իջնել ներքև, այդ պահին նրա մոտ մի միտք ծագեց, օգտագործել շղթան որպես լրացուցիչ ամրակցում, քանի որ այս կերպ նա կարող էր մեծացնել շփումը, բայց կադրը կտրուկ մտնում է և մեզ ցույց են տալիս ամբողջովին դատարկ կորություն, ինչը մեզ հուշում է, որ նա ընկել է, բայց ինչ էր դա իրականում և ինչ տեղի ունեցավ այս ֆիլմում, առաջին հերթին նա, ինչպես և մյուս մարդիկ, կարող էին ինչ-որ մի փորձի մասնակից լինել, բայց ով ընդհանրապես դրանով կզբաղվեր, սրանից բխում է մեկ այլ տեսություն, որ սա մարդկային կյանքի պատկերավորումն է, սկսած իր ծննդից, այսինքն, երբ աղջիկը արթնացավ, և այն բանի գիտակցումը, որ մարդուն սպասվում է բազմաթիվ դժվարություններ և կյանքի վերջաբան, բայց ռեժիսորը որոշել է հենց ինքը ասել ճշմարտությունը, նկարահանումներին նրան ուղորդել է իր ծանոթներից մեկը, ով արդեն մի քանի ամիս պայքարում էր շատ ծանր հիվանդության դեմ, և նրան անընդհատ թվում էր, որ իրեն մնացել է ևս մի փոքր, և նա կընկնի խավարի մեջ, սա ստիպում էր նրան ամեն օր պայքարել իր կյանքի համար, և միայն երազում էր նա կարողանում կտրվել իրական աշխարից, հենց նույն կերպ էլ սկսվում է այս ֆիլմը հերոսուհու զարթոնքով, իսկ կորությունը մարդու անձնավորումն է դեպրեսիայի ժամանակ։ Իսկ ձեզ հետ էր Hi-Fun TV-ին, հուսով ենք, որ ձեզ դուր եկավ այս տեսանյութը, գրեք այդ մասին մեկնաբանություններում, նաև գրեք, թե ինչ իմաստ է փորձել հասցնել մեզ ֆիլմի հեղինակը, նաև բաժանորդագրվեք ալիքին և միացրեք զանգակը ավելի շատ հետաքրքիր տեսանյութերի համար, ձեզ համար դա դժվար չէ, սակայն մեզ համար դա շատ կարևոր է, նաև չմոռանաք հավանել տեսանյութը, մինչ նոր հանդիպում։